Սողոմոն ունի իր դարձի մասին հույժ կստմնելի և ինքնապաշտպան կշտամբանքներով հիշատակարան, որպես մարդ, որը ինքնասիրության աշխարհամայն մերցրել է իր մեջ, եթե մեկնուզի տեղեկություններ առնել այդ մասին, ապա կգտնի ունայնությունքում, ումատյաններում քահանաների կամ սիլոնացի արքայի գրկում։ Սրա մեջ ողբով իր տրապալից կյանքի ընթացքն է պատկերում այսպես. Անօգուտ ջանքեր, իզուր աշխատանք, հետամտնումներ ամնիտ, անհեթեթ, գործեր ապարդյուն, անշահ արշավանք, միտումներ խորով, ոչնչության խեն, հոր ձանապատույտ, նախատելի բերկ, բարկացներ անճիշտ, սերմեր սնոտի, անկայուն բաստակ, խոտելի տաժանք, ավազապուլ շենք, ինքնամարդ կռիվ, իր հոգու դեմ դակ, ժրաջան քրտին վնասակար իղց։ Ճանապարհներ ծուռ ու կորստաբեր, կրթություն ուսում գործանարար ու մոլորապատիր, մշտասխալ ու թույլ տեսություն, հայրատահայաց աչքերի պճրանք, պոռնկակերպ տեսք, ախտաբորբոք նյութ, դժնատեսի գույն, բազմատխու դեղ, թանձրակուտակ ծուխ, ցնդելի շոգի, ավարառության ենթակա վաճառք, քանդվող տաղավար, անտեղի գոչյուն, ծիծաղ անառիթ, արհամարելի անձուկ ասպարես, ինքնավաճառքիր մահացու ընթացք։ Անաստված մտքեր, ճառեր, ստահոտ, վրթովիչ զրույց, դատարկ խծպծանք, անմիտ փնտրտուք, ցուցադրումներ ամոթանքների, խայտառակության բացահայտություն, գալիք անարգանք, ցավալի գործեր, անարգ պատմություն, հեղգության դիպար, ծածուկ խորխորատ որս խավարային, մահագուշակ վի, անհատակ անդունդ, ոչրակործների ընկերակցություն, հիմար բարբաջանք, վայր դարանակալ դավադիրների, խարխուլ օթևան, խախտված շինություն, սասամբաց կամուրջ, փութանցիկ տեսիլ, խապող շողոքորդ, տմարդի մատնիչ, ընդեմ բարձրյալի հակառակության։ Խոստովանական խոսքերի բոլոր մասերն այս որպես կանոնադրություն ամենքի սրտում, որոնք զղջումով դարձի են գալիս, ժողովն ինքը նախասերմանեց, որ չպարծենա ոչ ոք մարդկանցից և բամպասանքի նետերով զինված խոցոտի իրեն ու իր ընկերոջ, կռապաշտենա, ով ծածկված քողով ձևացնում է իրեն բարեպաշտ, բայց կատարում է արարչի համար անախորժ գործեր։ Բան, Խ, Ը, Դ.